Սաղմոս 23։ Տերն է իմ հովիվը, և կարոտություն չեմ ունենա։ Նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ և հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ, իմ անձին հանգիստ է տալիս։ Ինձ առաջնորդում է արդարության շավիղներումը, իր անունի համար։ Թեև գնամ մահվան շուքի ձորումը, չար բանից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, քո գավազանն ու քո ցուպը, նրանք մխիթարում են ինձ։ Դու իմ առաջին սեղան ես պատրաստում, իմ թշնամիների դիմաց։ Դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է։ Հենց բարիք և ողորմություն կգան իմ ետևից, իմ կյանքի բոլոր օրերումը, և Տիրոջ տանը կբնակվեմ շատ երկար։ Ամեն։